Հələ սրանց նայ։ Վեր կացեք մի հատ։ Հələ մի հատ վեր կացեք։ Ի՞նչ եք անում մեր սենյակում։ Մտել ենք ստեղ, որ Յանան չգա տեսնի, որ էս ձեր սենյակն ա։ Ո՞նց։ Յանան հələ ստեղ ա։ Սոս մնացեք։ Յանան ու Արսենը կողքի սենյակում քնած են։ Արսենը չկարողացավ Յանային ցրի։ Հիմա որ առավոտը արթնանաք, հանկարծ սենյակից դուրս չգաք։ Մինչև Յանային ճանապարհի Արսենը։ Արի գնացինք, Ֆելո։ Մի գնացեք այնտեղ։ Ինչի՞։ Որովհետև Հրաչը բազմոցին քնած ա։ Չհասկացա։ Հրաչը ինչ գործ ունի իմ տեղաշորի մեջ։ Մեզ բերեց ճանապարհի, որոշեց ստեղ գիշերի։ Չէիք կարո՞ւմ մի ձև ցրեիք էդ Հրաչին։ Հա, էն էլ ո՞վ ա խոսում, ոնց որ դուք Յանային ցրեցիք, տենց էլ մենք Հրաչին ցրեցինք։ Մի խոսքով, դուք էլ, ձեր Յանաներն էլ, Հրաչներն էլ։